Հայաստանը 2018-ին կմիանա «Ստեղծագործ Եվրոպա» ծրագրին։ Սա Եվրամիության մշակութային նախաձեռնությունն է, որը միավորում է անդամ, հարևան ու գործընկեր երկրներին։ Creative Europe is a big program. Ստեղծագործ Եվրոպան մեծ ծրագիր է, որի ֆինանսավորումը 2014-ից 20 թվականների համար կազմում է 1,5 միլիարդ եվրո։ Այն բաց է նաև արևելյան գործընկերության անդամ երկրների համար։ Սա ծրագիր է, որը թույլ է տալիս մշակույթի ոլորտի ներկայացուցիչներին կապեր ստեղծել եվրոպացի գործընկերների հետ, միասին կամ առանձին ծրագրեր կազմել և Եվրամիության աջակցությամբ կյանքի կոչել։ Սա հարթակ է, որի միջոցով ստեղծագործ մարդիկ նոր հնարավորություններ են ստանում։ The benefits will be felt. Այս ծրագրի օգուտները շատ մեծ են լինելու ոչ միայն Հայաստանի արվեստագետների, այլև բոլորի համար։ But also by ordinary people. Անդամակցության փաստաթղթերով զբաղվում է մշակույթի նախարարությունը։ Մինչև այդ Ոսկե ծիրան կինոփառատոնի շրջանակում կայացել է «Ստեղծագործ Եվրոպա» ֆորումը։ Քննարկել են ծրագրի նշանակությունն ու ապագա հնարավորությունները Հայաստանի, նաև Եվրոպայի համար։ The contribution of Armenia to the Դարերի ընթացքում Հայաստանի ներդրումը Եվրոպական միության ինքնության ձևավորման գործում միշտ շատ արժեքավոր է եղել։ Համոզված եմ, որ «Ստեղծագործ Եվրոպա» ծրագրին Հայաստանի մասնակցությամբ մենք կհարստացնենք եվրոպական մշակույթը։ Հայ ստեղծագործողներն էլ եվրոպական աջակցությամբ կհարստացնեն կապերն ու կիրագործեն նոր նախաձեռնություններ, կփոխանակվեն ստեղծագործական փորձով ու կառնչվեն նոր գաղափարների հետ։ Դավիթ Սարգսյան, Արմեն Շահոյան, Ժամը լրատվական։